Հաֆազյան քեզ խալվել ես աստեղ ենք այդ խաչմերի դուրս արդեն Հաֆազյան փողոցի հետ այստեղ Գոշիկի խանութը ցած բալկոնից նայում են մարդիկ բանկոմատ Ու Կոմիտաս փողոցը ու ժողովուրդը Կոմիտասն են անցնում Ես էլ Փափազյանն ասենց առևտրային իրավիճակը Են մասն էլ հիշում եք, միշտ էլ ծաղիկներ էին ծախում, հիմա էլ են ծաղիկներ վաճառում. Ես է փողոցը անցա, ես էլ Փափազյանը. Ու Փափազյանը ես մի կողմից. Ես էլ Կոմիտասը. Ծաղիկներով Ես Փափազյանի արձանն է այն մայթում Ու Կոմիտասն են անցնում Ու էլի Կոմիտասը Ես ծաղիկների մոտ Կոմիտասը Ու ինձ թվում է շարժվենք դեպի Մերգելյան Շարժվեցինք Ես Փափազյանի հետ խաչմերը կանցանք Ու Կոմիտասով շարունակում ենք իջնել Ես էլ Վաղարշյան փողոցի հետ խաչմերուկն ենք անցնում Շատ դժվարությամբ Ու մոտենում ենք Նախկին Կուտուզովի հետ խաչմերուկին Հիմա Գյուլբեկյան Ես է Գյուլբեկյանը անցանք Ու գնում ենք դեպի Մերգելյան արդյուն Այս փողոց հետ ակիրա ոնց է կոչվում Ինդեղ գրաց է Հա Կոմիտաս մեկ է գրաց Սվ հետ ակիրա Կոմիտաս է թե Նայք ինչ լավ փողոց աստեղ Են էլ Մերգելյանը Ուստեղից թեքվենք աջ Ինձ Նայիրի Զարյան դպրոցն է պետք Ստեղ մի տեղ է այս եք իմանանք որտեղ Այս փողոցը ոնց է կոչվում Հակոբ Հակոբյան Հակոբ Հակոբյան փողոցի վրա Այս Մերգելյանի շենքն է Ես էլ կանգնած եմ փաստորեն Հակոբ Հակոբյան փողոցի վրա Սենց հանգիստ փողոց է Ես ինչ ապտեկը դլե ապտեկ Ապսոս քամյա մի քիչ Այդ լավ չի Էլի մի հատ մոտոցիկլետ անցավ Ասում եմ չէ շատացել են Ես Հակոբյան փողոցն է Ստեղ մի վատ կհիշեք կահույքի խանութ էր Հիմա ինչ-որ քանդուկ հարապարած է, բայց չէ ռեմոնտային աշխատանքներ են անում Business Leader Holding
Ես չեմ իջնում սենց։ Այն Հակոբյան փողոցն է, ես թեքվեցի Խաչատրյան փողոցի վրա եմ հիմա։ Ես է Խաչատրյանը։ Այստեղ էլ խանութ է։ Նոր Զովք։ Ես է։ Էլի Խաչմերուկի վրա եմ։ Ես Խաչատրյանն է։ Ես մեկն էլ Հակոբ Հակոբյանն է։ Ես կողմն էլ Թերթի կրպակ է, բենզակալոն կա, ընդեր էլ սլակ է, որ ավտոլվա։ Իմիջալես նոր նկատեցի ես Հակոբյանի վրա երրորդ ստոմատոլոգիական կաբինետն եմ հանդիպում, այսինքն ես փողոցն է դրա վրա է մասնագիտացել, հա, ոնց որ։ Ինձ վրա ատամը հենց ցավա, գալիս եք Հակոբ Հակոբյան փողոց։ Այ քամես ես։ Էսա մի հատ էլ, որ չկասկածեք, գաք թե չգաք։ Հակոբ Հակոբյան, այն Մերգելյանն է, աչի վրա, այս փողոցով ասին պետք է գնամ, ինձ Նաիրի Զարյան դպրոցն է պետք։ Հակոբյանը մնաց ընդեղ, այս փողոցով Խաչատրյանին զուգահեռ փողոցակ, այսինքն Կոմիտասին էլ։ Սենց կյանքով։ Ոնց էր ճիշտ եմ գնում, հա, դպրոցականներ են դուրս գալիս դեմս։ Ահա, փողոցի անունն էլ պարզեցինք, Բակունց, ես էլ դպրոցն է, մենք էլ եկանք, հեսա ճիշտ եմ մեջքիս հետևը, հա, այն կողմից եկանք մենք էլ, Հակոբ Հակոբյան փողոցից։ Ես է Նաիրի Զարյան դպրոցը, այստեղ էլ Նաիրի Զարյանի կիսանդրին է, սենց կյանքը դպրոցի կողքերը։ Ես դպրոցն է, մենք էլ այն կողմից եկանք, նաց հանգիստ տեղը, շատ լավ է, սենց տներ են, Սովետի վախտը, ես ոնց աստեղ ոչ մի շինարարություն չեն անում, առանձնատներ չեն սարքում, Դավիթներ կանչեցին, գնաց, ընտել դպրոցի բակը, ու մեզ ծանոթ նստարաններ ստեղ էլ կան, նստած երեխեքին են սպասում, որ դուրս գան, ես էլ թորս շախմատի է ստեղ եկել, դիվերցնում, թորս եկավ, Բակունց փողոցը, Նաիրի Զարյան դպրոցով անդերձ։ Ահա, ես էլ Արմենը, եկավ, հիմա ինչ, լավ շախմատ ես խաղում։ Հա։ Դե գնացինք։ Արմեն, հրաժեշտի ժամը եկել է, գիտես, հարի դու էլ հրաժեշտուր։ Goodbye. Լավ մնակ, ստեսուն ձեզ, այն այկ ստեղել ծտերի համար, տեսել էր սենց տնակներ են սարքել, ես ամյատը ստեղը, լավա չէ։
Ասել ջուրն է։ Բա դու ոնց էիր խմում, չի գալի ջուրը։ Բացեմ։ Չէ։ Չէ, հատուկ են փագել։ Դո, վերջացած։ Դե լավ մնաք։ Վերջացած։ Ստեսուն ձեզ։ 6-ից 15 է, պետք է 6-ից քեզ դուրս գար։ Շուտ է դուրս եկել։ Երբ որ միացնենք, դրանք խմենք։ Հա, չի կա, չի կա ջուրի քիմա։ Դենում եք ինչ հեշտ է երեխեքին խաբելու։ Դե հաջողար ապեք։ Գնացինք հաջողար։ Դե միատ հաջողար եք։ Ակա։ Դե դու էլ արա Արմեն ջան։